Քրիստոսի ծնունդը պատմության մեծագույն իրադարձություններից մեկն է։ Մարդկային հասարակության կյանքը դրանով բաժանվեց երկու մասի՝ մինչև Քրիստոս և Քրիստոսից հետո։ Հրաշագործ ծնունդը տեղի ունեցավ 2016 տարի առաջ Բեթղեհեմ քաղաքի մերձակայքում։ Հրաշալի մանկան ծնունդը ավետեց լուսաճաճանչ մի աստղ, որը հովիվներին ցույց տվեց Մսուրի ճանապարհը, որտեղ անխռով քնել էր Մանուկ Հիսուսը։ 30 տարի հետո Հիսուս գնաց Հորդանան գետը մկրտվելու։ Ավետարանը պատմում է, որ երբ Հիսուսը մտավ ջուրը, Հայր Աստված երկնքից ձայն տվեց և ասաց, որ նա իր որդին է և վայելում է իր բարեհաճությունը։ Այդ պահին երկնքը պատրվեց և Սուրբ Հոգին աղավնակերպ իջավ Հիսուսի վրա և հանգչեց նրա վրա։ Հովհաննես Մկրտիչը հասկացավ, որ Հիսուսն է փրկիչն աշխարհի, պահն էր աստվածահայտնության։ Հիսուս երևաց մարդկանց որպես Աստված, ամբողջացավ Սուրբ Երրորդությունը։ Այսօրվա հենց ամենամեծ խորհուրդը դա մարդու փրկությունն է, փրկագործությունը, որի համար հենց ծնվեց Քրիստոսը։ Նա աշխարհ եկավ և կարծես ստեղծեց մի միություն, որը պիտի պայքարեր ամբողջ ժողովրդի դեմ, այս աշխարհի դեմ, աշխարհի այն մարդկանց, ովքեր չհավատացին իրեն, չընդունեցին, իսկ ովքեր ընդունեցին, առաջին ընդունեցին հովիվները, ովքեր պարզ, միամիտ, ճշմարիտ հավատքով էին ապրում և անկեղծ էին, և ընդունեցին նաև իմաստունները, ովքեր գիտությամբ էին այդ ամենը իմանում և ընդունում։ Այս երկու կարծես ծայրահեղությունները ընդունեցին Քրիստոսին, իսկ մնացածը, որ աշխարհասեր էր, ավելի չընդունեց նրան։ Դրա համար Քրիստոսի գալուստը հենց եկավ այդ աշխարհը փրկելու համար, նրանց, ովքեր պատրաստ չէին այդ պահին դիմավորելու Քրիստոսին, ընդունելու Քրիստոսին։ Այսօր Սուրբ Պատարագ և ջրօրհներքի արարողություն կատարվեց Արցախի եկեղեցիներում։ Շուշիի Սուրբ Ղազանչեսոս եկեղեցում Արցախի թեմի առաջնորդի հանդիսապետությամբ կատարված արարողությանը ներկա էր Հանրապետության ղեկավարությունը, նախագահ Բակո Սահակյանի գլխավորությամբ։ Սուրբ Պատարագը ինքը խորհուրդն է Քրիստոսի տված այն վերջին ընթրիքի, հա, վերջին ընթրիքն է, որ Քրիստոս ցույց տվեց մեզ, որ ինչպես պետք է Քրիստոսի մարմինը և արյունը մենք ճաշակենք, հա, ինքը վերցրեց հացը, օրհնեց, տվեց աշակերտներին, ասեց, սա իմ մարմինն է, վերցրեց գինին, օրհնեց, ասեց, սա իմ արյունն է, և սա արեք իմ հիշատակի համար, այսինքն այդ նույնը, ինչ որ ինքը արեց Վերնատանը վերջին ընթրիքի ժամանակ, մենք այդ նույնն ենք կատարում, ասինքն հացը և գինին, որը պիտի վերափոխվի Քրիստոսի մարմնի և արյան, ամբողջ պատարակի ընթացքի պատարակը սա է խորհրդանշում, և սա մեր եկեղեցու խորհուրդներից մեկն է համարում, որի ժամանակ Քրիստոսի մարմինը, հացը և գինին վերափոխում են Քրիստոսի մարմնի և արյան, և առավել ևս նրանց համար, ովքեր հավատքով այն ճաշակում են, որովհետև պիտի մասնակից լինենք այդ խորհրդին։ Հանդիսավոր Սուրբ Պատարագի ժամանակ երկվեցին շարականներ, որոնք հյուսում են աստվածահայտնության ներփողը, պատմելով այն մասին, թե ինչպես Բեթղեհեմում նոր արքա ծնվեց և ինչպես մեծ և սքանչելի խորհրդի հայտնությունը հովիվները որպես ավետիս տարան աշխարհին։ Պատարագի ընթացքին հավատացյալները ապաշխարեցին և հաղորդվեցին։ Հավատացյալ ժողովուրդն այսօր եկեղեցի էր այցելել Քրիստոսի ծննդյան և հայտնության մեծ ավետիսը տանելու իր մերձավորներին, նաև հույսի ու հավատի մեծ պաշարով, որ վաղվա օրը շատ ավելի լավն է լինելու։ Во время начала нашего разговора раздался звонок из деревни Гацы, в котором поздравляли меня с Новым годом и с Рождеством Христова. Я что могу пожелать в этот день, чтобы эти дети были счастливы, чтобы на небе было бы мирное небо, чтобы они были умными, сильными, и чтобы вообще процветал наш Карабах. И если можно, вот это вечное благословение Иисуса было на нашей земле. И не только мы в день Рождества вспоминали, и Он нас вспоминал, а во все время, пока мы живы, пока наш народ жив, пока наши горы с нами, дай Бог нам здоровья и силы, и ума, чтобы все это сохранить еще многие тысячелетия. Այսօր այս մոմերը ես վառելու եմ հանուն մեր հայազգի խաղաղության, մեր բալիկների, որպեսզի երբեք պատերազմ չլինի, մեր բալիկները խաղաղ երկնքի տակ մեծանան։ Թող այդ ծնունդով մեր հավատով փրկություն լինի աշխարհի բոլոր ծայրամասերում գտնվող հայությանը, մեր ամբողջ հայ ժողովրդին, Արցախին ազատություն, խաղաղություն, դիրքերում գտնվող զինվորներին քաջառողջություն, զգոնություն, անփորձանք վերադարձ իրենց ծնողներին և բոլոր օջախներում Աստծո լույսն ու խաղաղությունը։
Արարողության վերջում ժողովրդին օրնյալ ջուր բաժանվեց որպես զորություն օջախի համար, որպես օրհնություն, որպես տիրոջ ներկայություն, որպես վահան եւ պաշտպանություն։ Այսօր նաեւ Սուրբ Պատարագի Սուրբ Ծննդյան օրվա հետ նաեւ կատարում ենք Աստված հայտնության օրը, Քրիստոսի մկրտության խորհուրդն ենք կատարում, որովհետեւ Քրիստոս նաեւ մկրտվեց, հա, որպես աշխարհի մարդ, հա, որպես աշխարհ եկած ազնվորություն մկրտվեց ցույց տալու, որ պետք է մաքրվել։ Դրա համար մենք կատարում ենք ջրորդնեք խորհուրդը որպես Քրիստոսի մկրտության։ Եվ այսօր նաև կատարում ենք տնօրդնեքներ։ Քահանան պիտի այցելի, հա, հավատացյալ ժողովրդի տները եւ օրհնի տունը, ավետիսը տալով Քրիստոսի ծննդյան։ Սուրբ ծննդյան եւ Աստվածահայտնության օրվա արդիվ հավատացյալ ժողովրդին իր ուղերձն է հղել հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը։ Վերջապես հասավ այն պահը, որ մենք Սուրբ Խորանից կարող ենք այս քանչելի ավիտիսը բերել ձեզ բոլորիդ, մեզ բոլորիս, որ այսօր Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Եվ ես ուզում եմ ողջունել ձեզ բոլորիդ, սիրելի ուխտավորներ, սիրելի աղցարցիներ, գլխավորությամբ մեր նախագահ Տիար Բակո Սահակյանի, մեր պետական ավագանու և այսօրվա մեր եկեղեցու խաչքավորին, որին ազնվեց խաչը, որը 40 օր պիտի իրենց տանը մնա, որ այնտեղ պիտի պաշտվի, պատվի 40 օր։ Ես ուրախ եմ ողջունելու մեր կնքահորը։ Եվ ուրախ եմ, որ այսօր Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Մայր տաճարի խաչքավորն է Արցախցի սպահ Ջալալ Հարությունյանը։ Ես ուզում եմ այս ավետիսը նորից ու նորից բերել ձեզ, ձեզ բոլորից շնորհավորել և մաղթել այս գալիք տարվա մեջ մեր երկրի խաղաղություն, մեր զինվորներին բանակին կատարյալ անսասանություն, իշխանավորներին երկնային իմաստություն, ծերերին երկար կյանք առողջություն, մանուկներին ժպիտ, ուրախ, ջինջ, ծիծաղ, աղոթողներին անդադար աղոթք, երիտասարդ ամուսնացածներին սեր և երջանկություն, մեզ էլ բոլորիս խաղաղություն, սեր, հավատք և միաբանություն, որը հնարավոր է Աստծո շնորհիվ, Աստծո ծննդյան շնորհիվ։ Ձեզ է մեզ մեծավիտիս, Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Ձեզ է մեզ մեծավիտիս, Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Ձեզ է մեզ մեծավիտիս, Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Օրհնյալ Եղերուկի շնորհացու փոքվույն, Երթայիկի խաղաղություն և Տեր Իսուս Քրիստոս եղիցն ձեզ ընդմեզ անդամենեսյանսս, ամեն։ Քրիստոսի ծնունդը երիտասարդներն այսօր յուրովի են նշել։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի նախաձեռնությամբ Ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկիչ Եկեղեցու բակում հյուրասիրություն է կազմակերպվել։ Տոնական սեղաններն օրհնել է Արցախի թեմի առաջնորդը։ Տոնական տրամադրությունն ամբողջացել է շուրջ բարով։ Սամուել Բալայան, Բենյամին Ղարախանյան, Մհեր Մկրտչյան, օր